Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մենք պետք է օգնենք արցախցիներին, Անայիս Սարդարյանն օգնություն է հավաքում Արցախից տեղահանվածների համար։ Հազարավոր քաղաքացիներ Արցախից բռնի տեղահանվել եւ այժմ գտնվում են Հայաստանում։ Արցախցիներն ամիսներ շարունակ ապրել են շրջափակման մեջ, զերկված լինելով սնունդից, հիգենիայի պարագաներից, վառելիքից, երբեմն էլեկտրաէներգիայից։ Բազմաթիվ արցախցիներ այս փուլում ունեն օգնության կարիք եւ դերասանուհի Անայիս Սարդարյանն իր կամավորների հետ միասին օգնություն է հավաքում Արցախից տեղահանված քաղաքացիների համար։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում նրանք իրականացում են անհրաժեշտ պարագաների հավաքագրում, աշխատանք, որտեղ կամավորները հավաքում են սնունդ, հիգենիայի պարագաներ եւ քաղցրավենիքներ։ Հայրենիքս իրենք գործով Լեռնային Ղարաբաղի տեղահանվածների համար օգնություն հավաքագրելուն նաեւ արտերկրից են միացել։ Տերյան 105 հասցեում արդեն ավելի քան 10 օր Արցախից բռնի տեղահանվածների համար օգնություն է հավաքվում։ Ինչպես նշեցինք, սնունդ, քաղցրավենիք, դեղորայք, հիգենիայի պարագաներ, մանկասայլակներ, մեծ ու փոքր հավաքում են առաջին անհրաժեշտության այն ամենը, ինչը հարկավոր է հայրենիքից ձեռն ունենալ տեղահանված մեր հայրենակիցներին։ Այստեղ նախ գրանցում են օգնության կարիք ունեցող արցախցիներին, հավաքագրում նրանց հասցեներն ու կամավորների միջոցով օգնություն ուղարկում, այդ թվում մարզեր։ Factor TV-ն ներկայացրել է, որ մինչև իրենց նկարահանումն արդեն իսկ մեքենաներն ուղևորվել էին Գորիս, Կորնիձոր, Արմավիր, Վանաձոր։ Տեղում օգնություն ևս տրամադրում են հիմնականում մանկասայլակ ու տակդիրներ։ Այս ամենի նախաձեռնողը դերասանուհի Անայիս Սարդարյանն է։ Օրական կարողանում են օգնել մինչև 3500 քաղաքացու։ Նպատակն է այս թիվը հասցնել 100,000-ի։ Օգնություն ուղարկում են նաև հյուրատներ, որտեղ մեծ թվով արցախահայ են տեղավորվել։ Ամեն օր, երբ տուն եմ գնում, ասում եմ, առավոտյան ոչ ոսկորներս են աշխատելու, ոչ էլի վիճակի եմ լինելու մեր կենալ անկողնուց, բայց որ գիտեմ, հայերն այսքան օգնություն են ուղարկում ու իմ կամավորներն օր ու գիշեր տանջվում են։ Ես ընդամենը կապողողակ եմ հանդիսանում այն մարդկանց միջև, որոնք օգնում են և որոնք օգնության կարիք ունեն, ընդգծել է դերասանուհին։ Իսկ օգնողները շատ են, թե Հայաստանից, թե արտերկրից, Անայիս Սարդարյանն ասում է, կամավորներն այնքան են հմտացել, որ առանց իրեն էլ գլուխ են հանում գործից։ Արցախահայերին օգնելու համար Պավել Սարդարյանն անձամբ է Իսպանիայից եկել Հայաստան։ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների այս նախաձեռնության շրջանակում օգնում են նաև Չինաստանից, Ռուսաստանից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Տեսա համացանցով, որ նման նախաձեռնություն կա, հասկացա, որ պիտի գամ Հայաստան օգնելու նպատակով, ասում է Պավել Սարդարյանը։ Անայիս Սարդարյանն էլ ասում է, տղա կամավորներ են անհրաժեշտ հորդորում միանալ արցախահայերին օգնող թիմին։ Ըստ պաշտոնական վերջին տվյալների, Արցախից բռնի տեղահանվել է 100,632 քաղաքացի։